երաշխիքի մասին է խոսքը, կամ ինչ երաշխիք ունես, որ դու հա քո երազած, քո պատկերացրած խաղաղության դարաշրջանում կապրես, եթե դու ինքդ խոստովանում ես, որ խաղաղության այդ օրակարգը, փաստաթղթի ստորագրումը ինքնին կեղծ է։ Ես չեմ ընդունում այդ տեսակետը, որովհետև հայրենիքի համար միայն գարնանն ու ամբրանը չպետք է պայքարել, պետք է պայքարել նաև ցրտաշունչ ձմռանը, պետք է պայքարել նաև հորդառատ անձրևին, որովհետև այս մարդկանց Նիկոլ Փաշինյանը իր գալով սովորեցրել է, որ պետք է ապրել հանուն ստամոքսի, հանուն փողի, հա, բայց նրանք պետք է քաշ գիտակցեն, որ իրենց պատկերացրած խաղաղությունը թուրքի հետ չի լինելու այնպես, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր խոստացել։ Այն, որ այս իշխանությունները պետք է հեռանան, դրանով որևէ մեկը կասկած չունի, սա անհերքելի, անքննելի, հա, փաստ է։ Բարև ձեզ, Իրավունք թիմի իրավաբանում հյուրընկալել ենք Հանրապետական կուսակցության խորհրդի անդամ Ինեսա Բարսեղյանի, շնորհակալություն Ինեսա հրավերն ընդունելու համար։ Ինեսա, մենք նախորդ չափաթ, այսպես ասած, ամփոփեցինք Նիկոլ Փաշինյանի կիսաասուլիսով, որը էլի լրատվամիջոցների համար չէր, այլ հանրային հեռուստատեսության։ Նիկոլ Փաշինյանը բացեց մի շարք փակագծեր, որն էր այդտեղ հիմնական նորությունը և շեշտադրումները ձեր գնահատմամբ։ Շնորհակալություն, կարծում եմ Նիկոլ Փաշինյանի այս ինքնահարցազրույցի մեջ որևէ նոր բան մենք չտեսանք, այսինքն ցանկացած հարցազրույցի մեջ ինքը կրկնում է նույն թեզերը, նույն ստերը, որոնք մենք ցավոք ստիպված ենք լինում կրկին անգամ հերքել, և քանի որ ստերի շարքն այնքան մեծ է, մենք բոլորին անդրադառնալ բնականաբար չենք կարող, ինձ համար առանձնացրել է մի քանի հիմնական թեզեր ստերի, որոնք ևս փորձենք միասին հերքել, հա։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանն ասում է տիեզերական ամենամեծ սուտը, Նիկոլ Փաշինյանն ասում է Արցախը Ադրբեջանի կազմում Հայաստանը ճանաչել է դեռևս 2007 թվականից հետո, այսինքն Արցախը, Արցախի հանձնումը նա կրկին բարդում է նախկինների վրա, այստեղ որևէ նոր բան չկա, նա կրկին ասում է այն, ինչ ամեն անգամ ասում է, և այս անգամ նորից պնդում է այս փաստարկը։ Մեր գործընկերից պարոն Աշոտյանը հանգամանալից և համապարփակ կերպով հերքել է այս ստերը արդեն երրորդ անգամ, սակայն ես մի երեք արգումենտ, հա, ընդամենը բերեմ և փորձենք սրանով հերքել իր ասածը։ Փաստարկներից առաջինը մադրիդյան սկզբունքներն են, որոնք հենց 2007 թվականին են ընդունվել, այստեղ հստակ, այս փաստաթղթով հստակ ամրագրվում է տարածքային ամբողջականության, ուժի սպառնալիքի չկիրառման և ազգերի ինքնորոշման իրավունքի մասին թեզերը, այսինքն արդեն 2007 թվականի այս փաստաթղթով հստակ ամրագրված է, որ Արցախի ժողովուրդն ունի ինքնորոշման իրավունք, ինչի մասին է խոսքը, թե Արցախը 2007 թվականից հետո Ադրբեջանինն էր։ Երկրորդ հակափաստարկը 2016 թվականի հոկտեմբերին Ալիևի այսպես ինքնախոստովանությունն էր, երբ ասաց, որ փակ դռների ետևում իրեն ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը, եթե Ալիևը նման խոստովանություն է անում, ապա ինչպես է ստացվում, որ 2007 թվականից հետո, 2007 թվականից մինչև 2016 թվականը բավականին ժամանակ է անցել, ինչպես է ստացվում, որ Արցախն արդեն տրված էր, բայց Ալիևը նման հայտարարություն է անում։ Երրորդ հակափաստարկը, եթե Արցախը հենց Նիկոլ Փաշինյանի, հա, ասելով նախկինների օրոք էր տրվել, ինչու Ադրբեջանը այդ պարագայում չէ շտապում օր առաջ ստանալ այն, ինչ տրվել էր, ինչու էր սպասում Նիկոլ Փաշինյանը գար իշխանության նոր վերցնել, 2007 թվականից մինչև 2020 թվականը 13 տարի, հա, միջակայքում ունենք, և այդ ընթացքում եթե Արցախը տրված էր, ինչու Ալիևը չէ շտապում օր առաջ վերցնել այն, ինչ իրենն էր։ Սա առաջին այսպես տիեզերական սուտն էր, որը փաստացի հերքեցինք։ Երկրորդը, Նիկոլ Փաշինյանն ասում է Էրդողանի հետ շփումները գնահատում է դրական, այսինքն Նիկոլ Փաշինյանը մեկ Ալիևին էր համարում կիրթ, կառուցողական, մեկ Էրդողանի հետ շփումներն է համարում դրական, և սա այն պարագայում, երբ Էրդողանի գործուն աջակցությամբ Ալիևը սպանեց և շարունակաբար սպանում է հայ զինվորներին, երբ նրանք երկուսն էլ անթաքույց կերպով խոսում են իրենց ապագայի տեսլականից և ծավալապաշտական նկարտումներից, որտեղ քարտեզի վրա առհասարակ Հայաստանը չպետք է լինի, և նրանք այսպես
գործում են Հայաստանի եւ հայ ժողովրդի ոչնչացման նպատակով։ Երրորդը խոսում է Ալմաաթայի 1991 թվականի Ալմաաթայի դեկլարացիայից, ասելով. Դա իր ամենասիրելի դեկլարացիանը վերջին շրջանում շատ հաճախ է հնչում իշխանության դեկլարացիայից, եւ սա ասելով, թե Հայաստանի Հանրապետության սահմանության բաղկացուցիչ մասն ինչ պես կարող էր նա չընդունել, հիշենք, որ այս դեկլարացիային հղում էր արվել դեռևս հոկտեմբերի 6-ին Պրահայում Քարակոում հանդիպման ընթացքում, երբ կողմերը պարտավորվում էին երկուստեք ճանաչել միմյանց տարածքային ամբողջականություն ինքնիշխանությունը, սա իրենից ենթադրում էր Արցախի փաստացի տրվում Ադրբեջանին։ Սակայն Ալմաաթայի հռչակագիրն ունի նաև ժողովուրդների ինքնորոշման իրավունք, այսինքն փաստացի այստեղ նշվում է, որ Արցախի ժողովուրդն ունի ինքնորոշման իրավունք, որի մասին խոսք անգամ չի ասվում, եւ որին հղում չի արվում հենց նույն Ալմաաթայի հռչակագրում, եթե դու գործում ես հայ ժողովրդի շահերից, եթե դու այդքան մտահոգ ես Հայաստանի Հանրապետության սահմանադրության այսպես օրենքների իրացմամբ, ինչու հանդես չես գալիս հայ ժողովրդի համար կենսական հա նշանակության տեսանկյունից եւ խոսում ես միայն այն թեզերից, որոնք շահեկան են միայն Թուրքիի։ Չորրորդ, այսպես սուտը ասում է Ռուսաստանի Դաշնության խաղապահներն Արցախում իրենց առաքելությունն իրականացնում են Ռուսաստանի Դաշնության Դաշնային խորհրդի ընդունած որոշման հիման վրա։ Սա հերթական կեղծիքն է, քանզի բոլորը շատ լավ գիտենք, որ ռուս խաղապահների տեղակայման որոշումը ամրագրվել է հենց նոյեմբերի 9-ի խայտարար կապիտուլյացիոն փաստաթղթի արդյունքում 5 տարի ժամկետով, այսինքն այստեղ որևէ խոսք չի եղել հա Ռուսաստանի Դաշնության խորհրդի մասին առհասարակ, եւ սա հստակ ամրագրված է հենց այդ փաստաթղթով, կապիտուլյացիոն փաստաթղթով։ 5-րդ այսպես սուտը ասում է Կառավարության նիստում, նա հայտարարում է, թե ռուս խաղապահները Արցախում գտնվում են անժամկետ, իսկ ընդամենը 1 օր անց իր այդ ինքնահարցազրույցում հայտարարում է, թե պատրաստվում է ստորագրել մի փաստաթուղթ, որով ինքնաբերաբար հա խաղապահների առաքելությունը երկարաձգվում է, եթե հենց նույն նոյեմբերի 9-ի փաստաթղթով հստակ ամրագրված էր, որ ռուս խաղապահները Արցախում տեղակայվում են 5 տարի ժամկետով եւ միայն ժամկետի լրանալուց հետո են կողմերը որոշում արդյոք ցանկանում են ժամկետի երկարաձգել թե ոչ, ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, թե ցանկանում է այսպես նրանց մնալու համար հա երկարաժամկետ երկարաձգման համար ինչ որ փաստաթուղթ ստորագրել, սա հերթական սուտն է, եւ ստերն այնքան շատ են, որ բոլորին բնականաբար չեն կարող անդրադառնալ, սակայն այսպես հերթական ստերից կամ ինքնախոստովանությունից մեկը եղավ այն, ասում է, թե Ադրբեջանը ցանկանում է հայերին ցեղասպանել։ Ադրբեջանը հայերի ցեղասպանությունը ցանկանում էր 200 տարի առաջ, ցանկանում էր 100 տարի առաջ, ցանկանում է նաև մինչ օրս, եւ սրա մասին մենք բոլորս, հա, նույնիսկ տարական դասարանի երեխաները սա քաշ գիտակցում են։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի համար սա ինչ որ նորություն էր, հա, հեծանիվ ինքը հայտնագործեց սա ասելով, թե պարզապես նախորդ այս վերջին, հա, պատերազմում սեպտեմբերի 13-ից 14-ի պատերազմի այդ տեսանյութերը, որտեղ Թուրքիան անմարդկային կերպով ոչնչացնում, սպանում են, գնդակահարում են հայ զինվորներին, այսպես մասնատում եւ բարբարոսաբար, հա, բռնությունների են ենթարկում գերիների մարմինները, այս տեսանյութերը նա նոր է տեսել, որ եկել է նման եզրակացության։ Այս առումով ինձ համար նույնիսկ արդեն զավեշտալի է, հա, մեկնաբանել նրա ստերը, բայց քանի որ մենք պիտի ամեն անգամ մեկնաբանենք եւ հերքենք նրա ստերը, որովհետեւ եթե 1000 անգամ հերքես, հաստատ հերքես, ապա ցույց տես, որ դրանք կեղծ են, եւ 1001-րդ անգամը ասես, դե լավ, 1000 անգամ արդեն հերքել եմ, հենց իրենք այդ 1001-րդ անգամը կընդունեն որպես լեգիտիմ, հա, իրավունք իրենց կեղծիքները հաստատելու։ Եթե խաղաղության օրակարգը կարծես թե չէր կասեցվել անգամ այս հայտարարությունից հետո, իշխանությունը շարունակում է խոսել խաղաղության պայմանագրեր կնքելու մասին, ցեղասպանողի հետ ինչպես ենք ընդհանրապես պատկերացնում խաղաղության պայմանագիրը։ Բնականաբար խաղաղության օրակարգը կամ առհասարակ խաղաղության պայմանագիրն իրենից ենթադրում է կեղծ
կվազի օրակարգ եւ սրա մասին արդեն խոսք լինել չի կարող։ Մի կողմ թողնենք այն փաստը, որ խաղության այդ քարոզներից հա հետո Ադրբեջանը շարունակում է, մինչ օրս էլ շարունակում է անընդհատ սահմանային լարվածություններ հրահրել, ոտնձգություններ իրականացնել, չի ցանկանում նույնիսկ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից ետ քաշվել եւ նույնիսկ Ալիևը, հա, մի քանի օր առաջ Շուշիում հոխորտած, թե պատրաստվում է Հայաստանին կրկին դաս տալ, թե սեպտեմբերի 13-ից 14-ի ընթացքում ռազմական գործողությունների ընթացքում նրան գրավել են կարևորագույն ռազմավարական նշանակության հենակետեր, որտեղից երևում են Հայաստանի մի շարք բնակավայրեր, մասնավորապես Գորիս, Կապան, Ջերմուկ, սա դեռ մի կողմ թողնենք, հենց այդ ինքնահարցազրույցում Նիկոլ Փաշինյանը այսպես այս խոստովանություն արեց, ասում է խաղաղության պայմանագիրը մինչև տարվա վերջ պատրաստվում է ստորագրել, սակայն 12 ժամ հետո կարող է խաղաղության պայմանագրի կնքումից 12 ժամ հետո հնարավոր է Ադրբեջանը պատերազմ սանձազերծի Հայաստանի դեմ։ Այս պարագայում ի՞նչ երաշխիքի մասին է խոսքը, կամ ի՞նչ երաշխիք ունես, որ դու հա քո երազած, քո պատկերացրած խաղաղության դարաշրջանում կապրես, եթե դու ինքդ խոստովանում ես, որ խաղաղության այդ օրակարգը փաստաթղթի ստորագրումը ինքնին կեղծ է, այսինքն որը Հայաստանը որևէ երաշխիք չունի, որևէ շահեկան դիրք չունի խաղաղության պայմանագրի այդ ստորագրումից, եւ սա հենց ինքն իր այսպես խոսքերը, խոսքերին հակասելով լեգիտիմացրեց այն փաստը, որ այո, խաղաղության պայմանագրի ստորագրումը ոչինչ է, իրենից որևէ բան չի ներկայացնում, քան Թուրքիայի եւ Ադրբեջանի համար հետագայում լեգիտիմ այսպես լեգիտիմ օրակարգ ստեղծել Հայաստանի եւ հայ ժողովրդի ինքնավոչնչացման։ Իդեպ, հստակ հարց հնչեց, հա, ի վերջո Արցախը Ադրբեջանի մաս է, թե Հայաստանը եւ վերջ։ Նիկոլ Փաշինյանը դրան խուսանավեց իրեն բնորոշ, այսպես ասած, ոճով եւ ասաց նոր տեսություն պետք է մշակել։ Այդ նոր տեսությունը ո՞րն է, ի վերջո կամ նա է, կամ նա է։ Գիտեք, երբ 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, ամպագրգոր հայտարարություններ էր անում, որ ամեն ինչ, ամեն քայլ, ամեն գործողություն լինելու է հանուն Արցախի ժողովուրդների այսպես ինքնորոշման իրավունքի իրացման, եւ նա ասաց, որ Արցախի ժողովրդի որևէ այսպես գործողություն, որևէ քայլ, որևէ որոշում չի անելու ժողովրդի մեջքի ետևում, եւ ընդհանրապես հա ամիսներ անց կանգնեց եւ ասաց, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, եւ սրանով վերջ դրեց Արցախի այսպես ասած պատմությանը, փակեց Արցախի էջը գոնե իր համար եւ լեգիտիմ հող նախապատրաստեց Ադրբեջանի համար պատերազմի սանձազերծման համար։ Ինչ վերաբերում է իր այդ տեսության, հա, տեսլականին, եթե Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունը Հայաստանի Հանրապետության դեմ առաջին դեմքը փաստացի վարանում է ասել, որ այո, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում եւ սրա համար ինչ որ տեսություններ է փորձում փնտրել իր ասածը հիմնավորելու համար, ապա այստեղ ինչ որ մեկնաբանություն, ինչ որ խոսք արդեն անիմաստ է թվում, հա, նա փաստացի այլևս հրաժարվել է Արցախից, եւ սրա ապացույցը եղավ նաեւ այն, որ վերջերս տեղի ունեցած հավաքի վերաբերյալ որևէ պաշտոնական դիրքորոշում, տեսակետ կամ գոնե հայտարարություն, թե պետության այսպես վարչապետի մակարդակով, թե պատգամավորների կամ իշխանական այլ ներկայացուցիչների մակարդակով որևէ հայտարարություն այս մասին չեղավ, եւ սա մեկ անգամ եւս փաստում է, որ նրանք այլևս հրաժարվել են Արցախից։ Լուկաշենկոյի հետ կապված, հա, նա այսպես ասած տեղ ներդրել Նիկոլ Փաշինյանին, հարց հնչեց, ինչու չարձագանքեցիր, ասում է, պատասխանել եմ, բայց որոշեցինք, որ դա պետք չէ հրապարակել։ Սա նմանվում է տաքսի ներկայացման, ասում է, ով ասում դիպլոմ չունեմ, ուղղակի կորցրել եմ։ Մենք այսպես հուշկու հայացքով, չգիտեմ ինչ, այս մակարդակով դիվանագիտական ինչ արդյունքներ ենք ստացել։ Դեռ մի կողմ դնենք, հա, Լուկաշենկոին, նա երբևէ դուք տեսել եք, որ պատասխանի կամ
որևէ պատասխան չի իր կողմից կամ պետական մակարդակով իր հասցեին հնչած բոլոր վատ մեկնաբանություններին, ծաղրական խոսքերին, հենց թշնամական երկրի ներկայացչի ներկայացչին, այսինքն երևի հա այս առումով էլ ինքը պատասխանել է, պարզապես մտքում է պատասխանել, որևէ մեկը չի լսել իր պատասխանը։ Նույն պարագայում նաև Լուկաշենկոյի հա դեպքներ, երբ ասում է պատասխանել եմ, բայց այսպես չեմ հրապարակել կամ չգիտեմ, սա անհեթեթություն է, եթե դու արդեն նվաստացել ես այնքան, քեզ նվաստացրել են այնքան, որ դու չես կարողանում քո հասցեին հնչած վիրավորանքներին, զրպարտություններին որևէ կերպ պատասխանել, ապա դու այլևս երկրի ղեկին լինելու, երկրի առաջին դեմ կամ երկրի ներկայացուցիչ լինելու իրավունք, որևէ լեգիտիմ իրավունք չունես։ Դուք անդրադարձաք նոյեմբերի 9-ին Ալիևի հայտարարություններին, նա ստեյության ագրեսիա է դրսևորում, դրան համարժեք պատասխան չեղավ։ Ի վերջո մենք էլի հանգելու ենք մի նոր պատերազմի, թե այսպես ասած խաղաղության կեղծորակարգերով ժամանակ ենք շահելու։ Դե փաստացի Ալիևը հենց սպառնաց, հա, պատերազմի սպառնալիքով հանդես եկավ, ասաց, եթե Հայաստանը իրեն խելոք չպահի, որպես դաս, հա, ռազմական գործողություններ կսկսի Հայաստանի դեմ, այսինքն որևէ նոր բան չկար, մենք ամեն օր պատերազմի մեջ ենք, ամեն օր սահմանային միջատեպեր են տեղի ունենում, սադրանքներ են տեղի ունենում թշնամու կողմից, զինվորներ են վիրավորում, քաղաքացիական անձինք են վիրավորում, եւ պարտադիր չէ, հա, որ պատերազմը լայնամասշտաբ այսպես գործողություններով տեղի ունենա, որ ասենք պատերազմ է, պատերազմը մինչ օրս է շարունակվում, պատերազմը չի էլ ավարտվել, հա, 2020 թվականի սեպտեմբերի 27-ից առ այսօր պատերազմը չի ավարտվել, մենք ամեն օր վտանգի, սպառնալիքների, նոր այսպես ռազմական բախումների կիզակետում ենք գտնվում, եւ բնականաբար Ալիևն այս առումով որևէ նոր բան չի ասել, իսկ Նիկոլ Փաշինյանը իր լրությամբ բնականաբար լեգիտիմացնում է Ալիևի այս խոխորտանքները, որևէ պետական մակարդակով որևէ հայտարարություն, որևէ պատասխան, լինի պաշտպանության նախարարության կողմից, լինի արտաքին գործերի նախարարության, լինի վարչապետի, հա, անունից որևէ պատասխան այս առումով չի հնչում, եւ բնականաբար սա լեգիտիմացնում է Ալիևի բոլոր գործողությունները։ Խոսեցիք սահմանային, այսպես ասած, միջադեպերի մասին, Եվրամիության դիտորդներ բերեցին, տեղակայեցին ամբողջ սահմանին, իրենցից որևէ ձեն ծպտուն չկա, ի վերջո ով է ում սադրում, ինչ է անում, մենք պիտի ակնկալենք, այսպես ասած, Եվրամիության ինչ-որ կառույցների արձագանքներին, թե նախիշխանության։ Նախ պետք է ասենք, որ Հայաստանի Հանրապետության սահմանների անվտանգության եւ պաշտպանության միակ եւ առաջին երաշխավորը հայոց բանակն է, հայ սիմվոլն է, իսկ մնացյալ, հա, դիտորդական առաքելությամբ կազմակերպությունն այստեղ պարզապես ինչ որ կոնկրետ, հա, բնույթ են իրականացնում, գործողություններ են իրականացնում, նրանցից որևէ արձագանք չկա, նույնիսկ չկա որևէ արձագանք ՀԱՊԿ-ից, չկա որևէ արձագանք հենց նույն մոնիտորինգ իրականացնող կազմակերպություններից, չեմ կարող ասել սա ինչով է պայմանավորված, որովհետև այս մասին որևէ պաշտոնական դիրքորոշում չկա, որևէ պաշտոնական հայտարարություն չկա կամ այսպես սաստող, հա, ինչ որ բան չկա, որ եթե դուք մոնիտորինգ եք իրականացնում, խաղապահական ինչ-որ գործողություն եք իրականացնում, ինչու որևէ արձագանք չկա այս առումով, ինչու չեք խոսում Ադրբեջանի ագրեսիայի մասին, ինչու չեք խոսում այն մասին, որ Ադրբեջանն ամեն օր սահմանային միջադեպեր է հրահրում, այս առումով ևս սա իշխանության եւ պետության բաց թողումն է, եւ կարծում եմ լավ կլինի, որ այս հարցերի պատասխանները հենց իշխանական ներկայացուցիչները որ բանակին պիտի ապավինենք, այն բանակին, որ ամեն օր կազմակերպում են, որովհետեւ Ադրբեջանը պահանջում է, որ պաշտպանության բանակը ընդհանրապես չի լինի, մերոնք էլ փաստորեն հլու հնազանդ համաձայն են։ Դե սա Նիկոլ Փաշինյանի, հա, տեսլականն է բանակի վերաբերյալ, մենք բոլորս էլ գիտենք, որ մեր բանակը ուժեղ է, մեր բանակը չի պարտվել, մեր բանակը կանգուն է, եւ մեր բանակն է միակ երաշխավորը մեր անվտանգության։ Սա Նիկոլ Փաշինյանի տեսլականն է, որ բանակը միայն կարող է սահմանափակվել
ելակ կամ, հա, այդ մայկա կոպիտ ասած տրամաբանության մեջ, բայց մեզ համար մեր բանակը մեր հայ սիմվոլն է, որը որ 2020 թվականից ի վեր եւ դրանից առաջ էլ ցույց է տվել, որ տարածաշրջանում ամենամարտունակ, ամենաուժեղ բանակն է, որ ցանկացած ոտնձգություն արիաբար եւ ոչ վերջին շունչը կանխել է, կռվել է երկրի անվտանգության, հողերի ազատագրման, հողերի պահպանման եւ մեր հենց այսօրվա օրվա։ Ինչ է անում ընդդիմությունը Նիկոլ Փաշինյանի տեսլական, այսպես ասած, փոխելու օրակարգով։ Մենք տեսանք հանրահավաք, հա, որը հաջորդեց Արցախի հանրահավաքին, սակայն սպասումները համաձայնեք, որ չարդարացվեցին, ինչու։ Տեսեք, հոկտեմբերի 30-ին Արցախի սրտում Ստեփանակերտում տեղի ունեցավ մի քանի տասնյակ հազարանոց հավաք դիմադրության, արժանապատվության, հաստատակամության եւ վճռականության հավաք, որով արցախցին իլուր աշխարհի հերթական եւ այս անգամ բարձր գոչինով հայտարարեց, որ Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում, որ Արցախցին թույլ չի տալու նման որևէ հավանական սցենարի իրագործումը երբեք եւ ոչ մի պարագայում։ Այս մեծամասշտաբ հավաքով Արցախը օգնության ազդանշան էր տալիս Հայաստանին, օգնության կանչով դիմում մասնավորապես եւ առավելապես այն շրջանակներին, որոնք եւ մինչ պատերազմը եւ պատերազմի ընթացքում եւ դրանից հետո մշտապես եւ անդադար գիշեր ու սոր արել են հնարավոր ու անհնարին հանուն Արցախի, Արցախի լինելու եւ մերը պահելու համար։ Օգնության ձեռք մեկնումը Հայաստանի այս շրջանակներից ճուշացավ եւ արդեն նոյեմբերի 5-ին ընդդիմության կողմից հրավիրվեց համազգային հավաք՝ ի աջակցություն Արցախի մեր քույրերի ու եղբայրների, ի աջակցություն Արցախի լինելության եւ ապագայի։ Ընդդիմության տարբեր ներկայացուցիչների շուրթերից բազմիցս հայտարարվել էր, որ այս հավաքը որևէ աղերս չունի իշխանապահության, հա, պահանջի հետ, սա իրապես արցախապահպանության ու Արցախի գոյության ուղված հավաք է, որով Հայաստանի կողմից եւ քաղաքական եւ բարոյական տեսանկյունից աջակցություն էր հասցվում Արցախին։ Բայց ավելի ված փաստացվեց, որ անգամ Արցախի համար մարդիկ փաստորեն պատրաստ չեն հուշկու, այսպես ասած, հանրահավաքի դուրս գալ։ Ես կողմ եմ, հա, ձեր տեսակետին, որ չհավաքվեց համապատասխան կամ ցանկալի թվով զանգված, որովհետև դիմադրության շարժման ընթացքում շատ ավելի մեծ թվով մարդիկ էին հավաքվում, քան եղավ, բայց կարծում եմ նաև, որ այս առումով պետք չէ հուսահատվել, այսինքն կար հրապարակ, կային մարդիկ, որոնք իրոք կարծում էին եւ վստահ էին, որ այո, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում եւ որ նրանք ամեն վարկյան պատրաստ են ցանկացած գործողության հանուն իրենց նպատակի իրագործման։ Այս առումով կարծում եմ, որ բնականաբար հա ընդդիմությունը լուրջ քայլեր ունի անելու, եթե ընդդիմության նախորդ գործողություններն ու քայլերը այսպես հուսալքել կամ հուսախապ են արել ժողովրդին, ապա այս առումով ընդդիմությունը պետք է նոր ռազմավարություն եւ նոր մարտավարություն մշակի եւ կարողանա այսպես հասարակական տարբեր շրջանակների կոնսոլիդացիա իրականացնի ու հստակ գործիքակազմով իրականացնի գործողություններ, որոնք կտանեն ցանկալի արդյունքի։ Դուք տեսնում եք այդ հնարավորությունը փողոցում նոր թափ հաղորդելու, հա, ակցիաների տեսքով կլինի, թե հանրահավաքների, եթե արդեն եղանակային պայմանները, այսպես ասած, վատն են, ընդդիմությունն էլ գնում է ազգային ժողով։ Գիտեք, ինձ համար ծիծաղելի այն փաստը, որ ասում են, արդեն եղանակները վատանում են, որևէ գործողություն է այլևս չի լինելու կամ համապատասխան թվով մարդիկ չեն հավաքվելու, ես չեմ ընդունում այդ տեսակետը, որովհետև հայրենիքի համար միայն գարնանն ու ամբրանը չպետք է պայքարել, պետք է պայքարել նաև ցրտաշունչ ձմռանը, պետք է պայքարել նաև հորդարատ անձրևին, եւ սա բազմիցս ապացուցվել է, հա, հասարակության կողմից, երբ դեռևս 2020 թվականին հայրենիքի փրկության շարժումը ցրտաշունչ ձմռան պայմաններում պայքար էր իրականացնում, դիմադրության շարժումը, հա, ապրիլ-մայիս ամիսներին, թեև եղանակային լավ պայմաններ էին, բայց ամեն դեպքում այդ կիսիչ արևը եւս կարող էր խանգարել, հորդառատ անձևը եւս կարող էր խանգարել, բայց
հասարակություն, հասարակությանը որևէ բան չէր կանգնեցնում, մարդիկ հավաքվում էին, մարդիկ նույնիսկ եղանակային այդ պայմաններում պայքարում էին, եւ եթե հայ զինվորը տարին 4 հա եղանակ կանգնած է սահմանին, հսկում է սահմանը, պայքարում է, մրսում է, մենք որևէ իրավունք չունենք բողոքելու, հա, եւ կարծում եմ այս սառումով այդ թեզը անհիմն է, հա, որ ասում են եղանակներն արդեն։ Ոչ, չեք կարծում, որ լավագույն ժամանակը բաց էր թողնվել, հա, նկատի ունեմ այն ներվը, այն էներգիան, որը կար փողոցում, փաստորեն, այսպես ասած, զիջվեց։ Գուցե ձեր ասածի մեջ կա ճշմարտություն, այսինքն ժողովուրդը ինչ որ առումով հուսախապ եղավ, եկավ ինչ որ բա, որ ժողովուրդն այլևս չէր ուզում դուրս գալ կամ այլևս հուսալքվել էր, բայց կարծում եմ ընդդիմության կողմից ճիշտ եւ նոր ռազմավարության մշակման դեպքում հասարակությունը կրկին դուրս կգա փողոց, կրկին կարտահայտի իր դիրքորոշումը, իր պահանջը, կրկին պայքարի կելնի եւ պարզապես այստեղ ողջ բերը, հա, ընդդիմության վրա է այս առումով, ընդդիմությունը ճիշտ գործողությունների եւ գործիքակազմերի կիրառմամբ պիտի հասնի կրկին այն պիկին, որ հասարակության լայն շերտերը կրկին դուրս կգան փողոց։ Գուցե առաջին հերթին հարթակի դեմքերին է պետք փոխել։ Ես չեմ ուզում ընդդիմության, հա, առաջնորդների կամ ներկայացուցիչների անունից որևէ մեկնաբանություն տալ այս ձեր ուրեմն խոսքին, գուցե եւ պետք է, բայց կարծում եմ ավելի շատ խնդիրը տեխնիկական նորամուծությունների, նոր ռազմավարության մշակման մեջ է եւ ոչ դեմքերի փոփոխման։ Հիմա տարաբնույթ քննադատություն կա, թե ինչու են ընդդիմադիր պատգամավորները վերադառնում ազգային ժողով։ Դուք ինչպես եք վերաբերում, հա, դրան եւ ընդհանրապես վերջին շրջանում ավելի շատ ընդդիմադիրներն են ընդդիմադիրներին քննադատում, քան այսպես ասած իշխանություն եւ ընդդիմություն։ Կա խնդիրներ ընդդիմության ներսում։ Ընդդիմադիր պատգամավորների խորհրդարան վերադառնալու մասին որոշումը մի քանի օր է արդեն շահարկման առարկա է առիթ է դարձել։ Տեսեք, դեռևս մի քանի ամիս առաջ դիմադրության շարժման այն թեժ օրերին, երբ անդիմադիր պատգամավորները բոյկոտում էին ազգային ժողովի նիստերը, չէին մասնակցում, դրանց իշխանական խամաճիկները արշավ սկսեցին նրանց դեմ, շատերին փորձեցին զրկել պատգամավորական մանդատներից, շատերին սպառնում էին աշխատավարձ չտալ եւ այլն, եւ հենց այս ամենի կապակցությամբ անդիմադիր պատգամավորները հստակ հայտնեցին իրենց դիրքորոշումը, որ եթե իշխանականներին մանդատը պետք է ցով փոշվայտ կյանք վարելու, աշխատավարձ կամ դրա կրկնակի երակի անգամ պարգևավճար ստանալու եւ արդյունքում որևէ հայանպաստ օրինագիծ չմշակելու կամ չներկայացնելու համար, ապա անդիմադիր պատգամավորների համար մանդատը եղել եւ մնում է որպես հերթական միջոց պայքարի այսպես գործիք այս իշխանություններին հեռացնելու նպատակով։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը բազմիցս ապացուցել է, որ եւ խորհրդարանական եւ փողոցային պայքարի բոլոր լծակներն ու գործիքակազմերը օգտագործելու է միմիայն մեկ նպատակով եւ մեկ օրակարգի հասնելու համար, այն է Նիկոլ Փաշինյանի եւ իր ապիկար իշխանությունների հեռացում։ Ինչ վերաբերում է ձեր բուն հարցին, եթե նախկինում պատիվ ունեմ խմբակցության եւ խմբակցությունը եւ մյուս ընդդիմադիր ուժը, հա, չեմ մասնակցել լիագումար նիստերին, բոյկոտել կամ բողոքի ալիք եմ բարձրացրել, ապա միանշանակ տվյալ ժամանակահատվածում դա գուցե այդպես էր պետք, այսինքն սա պայքարի մի ձև էր եւս, իսկ ինչ վերաբերում է խորհրդարան վերադառնալուն, հա, ապա այստեղ կցանկանայի հղումանել իմ ավագ գործընկերոջը պարոն Մամիջանյանին, ով համապարփակ ներկայացրել է նման որոշման դրամաբանությունը, մասնավորապես ըստ պարոն Մամիջանյանի Հայաստանի եւ Արցախի շուրջ տեղի ունեցող գործընթացները կարող են իրենց հանգրվանը գտնել ազգային ժողովում, որտեղ միանշանակ ընդդիմությունը մեծ անելիք ունի այս առումով, ունի խոսք, ունի ձայն եւ սա հերթական հնարավորությունը կամ գործիքը կլինի ընդդիմադիր պատգամավորների կողմից իշխանական ներկայացուցիչների վրա ճնշում գործադրելու եւ գոնե որևէ հայանպաստ կամ արցախապահպան
որոշում կամ օրինագիծ մշակելու համար։ Տեսեք, մենք անընդհատ ասում ենք, այ ընդդիմությունը, այս չարեց, քիչ արեց, լավ չարեց, եկեղեցին քիչ ուշ արձագանքեց, արվեստագետները լռում են եւ այլն եւ այլն։ Իսկ ուրեմն մեր երիտասարդությունը դուք շփվում եք եւ գիտեք, հա, ինչն է պակասում, որ այսպես ասած երիտասարդությունը իր խոսքն ասի, ինքը առաջնորդի լինի այդ փողոցային հարավակները, թե ինչ այդ այսպես ասած ռեստարտը տեղի ունենա իրականում։ Այո, ինչպես նկատեցիք, ճիշտ նկատեցիք, որ երիտասարդների, հա, մասնակցությունը բավականին քիչ է։ Սա գուցե պայմանավորված է մի շարք հանգամանքներով, շատերը փորձում են իրենց ներկայության բացակայությունը արդարացնել դասերի են, աշխատանքի են եւ այլն եւ այլն, բայց ես ցանկանում եմ հորդորել, խնդրել կամ կոչով հանդես գալ բոլոր երիտասարդներին։ Բոլորս էլ ունենք զբաղվածություն, ես ինքս ուսանող եմ, ինքս դասերի եմ հաճախում, ինքս ունեմ տարաբնույթ զբաղվածություններ, բայց 44 օր շարունակ ես գտնվել եմ փողոցում, այսինքն նույնիսկ դասերի, հա, դասերը չեն խանգարել եւ խոչընդոտ չեն հանդիսացել ինձ համար առավոտից մինչեւ երեկո փողոցում գտնվելու համար, որովհետեւ ես գիտեմ ինչի համար եմ պայքարում, ես գիտեմ իմ պայքարը հանուն ինչի է, որովհետեւ եթե ես չպայքարեի հայրենիք ունենալու համար, չէի ունենա եւ ոչինչ, այսինքն եթե դու չունես հայրենիք, դու չունես ոչինչ եւ սա բոլորը պետք է գիտակցեն, բոլորը պետք է գիտակցեն, որ անկախ զբաղվածությունից, դասից կամ աշխատանքից կա հայրենիքի պահպանման, կա հայրենիքի փրկության առաքելություն, այս առումով երիտասարդները պետք է իրենց հնարավոր եւ անհնարին բոլոր ուժերը եւ ուժերը ներդնեն հայրենիքի պահպանության գործում և մի կողմ դնեն, հա, իրենց տարատեսակ զբաղվածությունները, տարատեսակ դասերը, աշխատանքը և գիտակցեն, որ եթե չունենան հայրենիք, ապա որտեղ պետք է դասի գնան, որտեղ պետք է աշխատեն։ Այս ամենը, կարծում եմ, լուրջ խնդիր է և մեզ համար, և ընդդիմության համար, որ երիտասարդներին սա հասու դարձնի և նրանց գիտակցության մեջ այս թեզերը մտցնի։ Տևական պայքարը, բայց արդյունք չի տվել, այսպես ասած ցայլը տեղից չի շարժվում։ Կարճաժամկետ առումով դուք վստահություն, հույս ունեք, որ ի վերջո ձեր քաղաքական թիմին, մյուս ընդդիմադիր քաղաքական թիմերին հաջողվելու է հեռացնել այս իշխանությունը, որովհետև թվում է, որ վերջն է, այս այն կողմ էլ ժամանակ չունենք, բայց միշտ այդ ժամանակը երկարաձգվում է։ Կարծում եմ, մենք այլ ընտրանք չունենք, քան հասնել այս իշխանությունների հեռացմանը, մենք որևէ այլ օրակարգ չենք էլ կարող քննարկել, լինի դա երկարաժամկետ թե կարճաժամկետ, ես հստակ բնականաբար չեմ կարող ասել, լիահույս եմ եւ վստահ եմ, որ ընդդիմությունն այս առումով գործողությունն արդեն ձեռնարկում է եւ մոտ ապագայում մենք գուցե ականատեսը լինենք հենց այդ գործողությունների արդյունքներին կամ արգասիքներին։ Այն, որ այս իշխանությունները պետք է հեռանան, դրանով որևէ մեկը կասկած չունի, սա անհերքելի, անքննելի, հա, փաստ է, թե ինչ կարճաժամկետ, երկարաժամկետ կտրվածքով միանշանակ ասել չեմ կարող, բայց չեմ ուզում հույսս եւ հավատս կորցնել այս առումով, որ մենք կորուս, մեծ կորուսների գնով, հա, կհասնենք դրան։ Հարության մի զանգված էլ ասում է, լավ, այս իշխանություններին հեռացրեցինք, մյուսը գա էլի մտնելու է այսպես, ոխպես ասած, խաղաղության այդ պայմանագրերի փաստաթղթերի լծի տակ եւ այլն եւ այլն, ու չի կարանալու որևէ բան փոխի։ Մյուս կողմից էլ ասում են, հո դուք ռևանշիստ չեք։ Բնականաբար գալիք իշխանությունների համար միանշանակ հեշտ չի լինելու, նույնիսկ շատ ավելի դժվար է լինելու, քան գործող իշխանությունների համար, բայց բանակցողի փոփոխությամբ գոնե մենք կարող ենք որևէ բան կանխել, այսինքն, տեսեք, Նիկոլ Փաշինյանը տվել է խոստումներ
շատ խոստումներ է տվել, տարբեր մարդկանց է տվել խոստումներ, տարբեր քաղաքական ուժերի, տարբեր, հա, արևելք արևմուտք այս ուղղվածության ներկայացուցիչների, եւ այդ բանավոր խոստումների մեծ մասը հիմնականում բանավոր են եղել, այսինքն բանակցողի փոփոխման հետ այդ խոստումները եւս առաջինչ կդառնան։ Հետեւաբար մենք պետք է հասնենք այնտեղ այդ բանակցողի փոփոխմանը լուրջ գործիքակազմերով, լուրջ գործողություններով։ Բնականաբար կրկնում եմ, որ եկողների գալիքի իշխանությունների համար հեշտ չի լինելու, բայց գոնե մենք կարողանանք եղածը պահպանել եւ հետո երկարաժամկետ թեկուս գործողությունների, հա, կամ քայլերի միջոցով հնարավորության դեպքում նաև գործիրածը վերադարձնենք։ Թուրքիայում պայթյուն տեղի ունեցավ եւ ոգևորություն կար, որ ի վերջո եթե մեզ ոչինչ չի աջողվում, այսպես ասած թշնամական երկրները իրենց են ներսից պայթելու։ Այս թեզի մասին ինչ կասեք, հա, ի վերջո մենք սպասելու ենք, թե Ադրբեջանը, Թուրքիան ինչպես իրենց, այսպես ասած, կվնասեն, թե կարողանալու ենք այս հարևաններով դիմակայել ու դիմադրել։ 30 տարի շարունակ մենք մեր դիվանագիտական հզոր գործիքակազմով կարողացել ենք եւ Թուրքիային եւ Ադրբեջանին ճնշել, եւ կարիք չի եղել, հա, որ իրենք իրենց մեջ բախումներով կամ այդ տերորիստական գործողություններով ինքնավոչնչանան, սակայն այս իշխանությունների գալով փաստացի մենք լեգիտիմ հող ենք պատրաստել այն թեզի, որ մենք ոչինչ չենք կարողանել, թող իրենք ինքնավոչնչանան կամ իրենք իրենց ներսում այսպես ոչնչանան։ Բնականաբար սա եւս սխալ տեսակետ է, մենք պիտի հասնենք այնպիսի իշխանությունների, որոնք կկարողանան հստակ դիրքորոշմամբ, հստակ դիվանագիտական քայլերով եւ գործողություններով, հզոր բանակով, բանակի վերականգնմամբ հասնել այնպիսի մակարդակի, որը որ եղել է նախկինում եւ որով Թուրքիան այլևս չի կարողանա, հա, հոխորտալ, սպառնալ Հայաստանին, եւ այս պարագայում կրկին պիտի փաստենք, որ մեզ մնում է ոչ այլինչ, քան օր առաջ հարացնել այս իշխանությունների։ Ադրբեջանցիները մեր սահմանում են գտնվում արդեն տևական ժամանակ, բայց մարդկանց սա այդքան չի վախեցնում, ինչքան այն, որ վայ հանկարծ նախկինները չգան, հա, դուք այդ զանգվածին գիտեք, եւ այդ կարծրատիպը փաստորեն չի կոտրվել մինչեւ հիմա։ Այս մարդկանց մենք կարողանալու ենք սթափեցնել։ Կարծում եմ այս մարդկանց հետ լուրջ գործ կանելու, գիտեք, ինձ համար շատ ցավալի է, որ մարդիկ չեն ընդունում, որ Թուրքիա սահմանին է, Թուրքիա ամեն օր կրակում է։ Նրանք նույնիսկ Թուրքիա հետ բարեկամությանն են արդեն համաձայն, նույնիսկ արդեն հող են նախապատրաստում դրա համար, որովհետև այս մարդկանց Նիկոլ Փաշինյանը իր գալով սովորեցրել է, որ պետք է ապրել հանուն ստամոքսի, հանուն փողի, հա, եւ այս առումով ես շատ ցավում եմ, որ ունենք մարդկանց այսպիսի զանգված, որոնք պատրաստ են Թուրքի հետ բարեկամանալ, միայն թե ապրուստի միջոց ունենան, միայն թե մեկ օր ավել, հա, բարեկեցիկ ապրեն, բայց նրանք պետք է քաշ գիտակցեն, որ իրենց պատկերացրած խաղաղությունը Թուրքի հետ չի լինելու այնպես, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր խոստացել։ Նիկոլ Փաշինյանը հենց խոստովանեց, որ խաղաղության պայմանագիր իրենից չի ենթադրում կայուն կամ տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղություն, ասելով, որ 12 ժամ հետո հնարավոր է կրկին պատերազմ։ Եվ այս առումով մարդկանց հետ պետք է լուրջ աշխատանք տարվի, նրանց ամեն օր պետք է այս թեզերը, հա, լսելի դարձնեն, մարդկանց ինքնագիտակցությունից հանեն, որ Թուրքիի հետ կարելի է բարեկամանալ, որովհետև Թուրքիի հետ չի կարելի բարեկամանալ, դա հնարավոր անհնարին եւ անիրատեսական իրականություն է։ Շնորհակալ եմ հետաքրքրությանը։ Ես եմ շնորհակալ։